Օրեր առաջ դաժանաբար սպանված Փարաքարի համայնքապետ Վոլոդիա Գրիգորյանի դուստրը հրապարակում է արել. «Իմ հոր նման մարդ երբեք չէր տեսել աշխարհը և նրա սրտից չուներ ոչ ոք։ Ես գիտեմ՝ դու ինձ տեսնում ես ու լսում ես ամեն մի բառ։ Իմացիր, որ քո հիշատակը միշտ պահելու ենք վառ։ Ես սիրում եմ քեզ, պապ, և խոսք եմ տալիս, որ մի օր գրկելու եմ պինդ ու զգալու եմ քո հզոր ուժը։ Դու լավագույնն ես ու դա բոլորը գիտեն։ Աստծո կողմից նվեր ես էս աշխարհին։ Ես սիրում եմ քեզ, պապ, ու կարոտում եմ շատ։ Այսօր Տոման ինձ հարցրեց՝ մար, մենք էլ պապային երբեք չենք տեսնելու, և ես անկեղծ չգիտեմ ինչ պատասխան տամ իրան, բայց Աստծուն խնդրում եմ ուժ տա մեզ, որ դիմանանք էս ցավին։ Պապ, ես լինելով քո առաջնեկ, քո ավագ դուստր, միշտ բարձր եմ պահելու քո պատիվը։ Պապ, երկնքից ուղղակի նայ մեզ ու տես, որ այն ինչ կիսատ ես թողել, ավարտին ենք հասցնելու մենք քո ուզած և սիրած ճիշտ ձևով։ Ես, Սյուզին, Լյովը ու Տոման երբեք մենակ չենք թողնի մամային։ Դու կաս, մեր հետ ես ու մեր սրտի մեջ ես։ Պապ, Աստծո կողքին վայելիր քո երկնային խաղաղ կյանքը, մենք ամեն ինչ անելու ենք նենց, ոնց դու ես ուզում։ Սիրում եմ քեզ շատ, պապ ջան»։ Գրել է համայնքապետի դուստրը։